Մարինե Մուրադյան, մշոհարս, խոսքերի հեղինակ Աղավնի Նիկողոսյանի, երաժշտությունը Սաթենիկ Թորոսյանի։ Հատկապես այս երգը նվիրում եմ այն մարդկանց, այն աղջիկներին, ովքեր նոր պատրաստվում են մտնել հայ ընտանիք, հայ օջախ։ Հիշեք, ով սրտում ունի մուրաս, թող կատարվի երազ։ Այս աղջիկն էլ թող մի օր սիրելով դառնա մշեցու հարց բոլոր աղջիկների համար։ Ձեր ձախողությունները, շնորհակալություն։
Հակոբ ջան, շնորհավորում եմ քեզ։ Տատիկ ջան, եւ քոնն են, եւ քո թորնիկինը։ Եվ շատ ուրախ եմ, որ այսօր այս մշու հարցը ինձ մեծ հաջողություն բերեց։ Հավերի ջան, Մարինե Մուրադյան։